Միայն Ստալինի ժամանակ Սովետական Միության քրեական օրենսգրքում կար 58-րդ հոդված, քաղաքական հոդված։ Դրանից հետո թե Սովետական Միությունում, թե բռնատիրական այլ պետություններում, թե Հայաստանում քաղաքական օպոնենտներին դատում են քրեական շինծու հոդվածներով։ Սա է իրականությունը։ Այդ ինչպես եղավ, ով Փաշինյանի դեմ պայքարում է, պարզվում է, որ հանցագործ է։ Ակնհայտ է, կրկնում եմ, որևէ քաղաքական օպոնենտի քաղաքական հոդվածով չեն դատել, չկա այդպիսի հոդված։ Կեղծ քրեական հոդվածներ են։ Կեղծիք է, պայքարում են այն քաղաքական ուժերի դեմ, ումից իշխանությունները, Նիկոլ Փաշինյանը վախենում եւ վտանգ են տեսնում։ Սկսեցինք Հայ Առաքելական եկեղեցին, Հայ Հեղափոխական Դաշնակցությունը, Հայաստան դաշինքը, եւ մենք տեսնում ենք, թե այդ ամբողջ պատժիչ լծակը ինչպես է օգտագործվում այդ ինստիտուտների եւ հավանաբար։